Բոլորովին վերջերս մեր ոչ բարով հարևան պետություն կոչվածի վարչակազմի բոյով բեղավոր ղեկավարը հայտարարել էր, որ ռուսական կողմը չէր կատարում իրենց առաջադրանքը, ասել է թե խաղաղապահի դերը։ Ինչ խոսք պատից կախված հրասանել է տարին մեկ կրակում, նույն հաջողությամբ, ինչպես կանգնած ժամացույցը օրական երկու անգամ ճիշտ ժամն է ցույց տալիս։ Այո, ռուսական առաքելությունն ի սկզբանե հետապալված էր, իսկ հիմա ամենացիծաղելին։ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ամպագոր գորանունով կազմակերպության շիկամաս քարտուղարուհին պատասխանել է այդ խոսքերին, բայց ոչ թե Ալիևին, ինչ առնվազն տրամաբանական կլիներ, այլ չգիտես ինչու հայկական կողմին։ Մադամ Զախարովան անհիմն է համարել այն մեղադրանքները, որ ռուս խաղապահները չեն ապահովել Արցախի հայերի անվտանգությունը, ինչպես սահմանված է Ռուսաստանի Դաշնության նախագահի Դաշնային ժողովին ուղղված հրամանագրում։ Իսկ եթե ավելի կարճ, ապա Կրեմլյան չինովնիկները շարունակում են իրենց դնել բանից անտեղ իակավանակի տեղ։ Ավելին, Հայաստանից պահանջում են ապացույցներ այն մասին, որ Արցախում էթնիկ զտումներ են եղել։ Ապուշության գագաթնակետ, որովհետև եթե Լավրովյան քարտուղարուհին գոնե ինքն իր համար պատասխանի մի քանի հարցի, ապա լեզուն առնվազն կկարճանա։ Ովքեր են սպանել մի շարք ռուս խաղապահների Արցախում, ում մեղքով և ինչի հետևանքով են հարյուրավոր արցախցիներ մինչ օրս այրվածքներով պարկած հիվանդանոցներում, ում պատճառով են այդ նույն մարդիկ դարձել անօթևան ինչու և ինչպես։ Փոքրիկ հուշում, մեղքի գայլի բաժինը Հայաստանի հյուսիսային դաշնակից կոչվածինն է։ Համաձայնեք, միայն կատարյալ ՏԳ-ը կարող էր հայտարարել, որ Արցախում բնակչության զանգվածային մահ կամ քաղաքացիական օբյեկտների էական վնաս չի եղել։ Այլ ադեկվատ բան մենք չենք էլ սպասում Կրեմլից։ Ինչևէ, դժվար թե որևէ նոր բան ասեն։ Կրեմլյան թրքասերդի գրոշումն արտասոլող հայտարարություններով նրանք Հայաստանում միմիայն կայուն զզվանք են առաջացնում։ Տեսնես կլինի մի օր, որ գոնե մեկ անգամ Կրեմլից հայտարարություն կանեն ազերիների հակառուսական ակցիաների մասին։ Դժվար թե Մարիա Խանումը համարձակվի մի բան ասել Կրեմլյան փոքրիկ եղբորը։ Իսկ Արցախում էթնիկ զտումների բացակայության մասին Մարշայի հայտարարությունը ոչ այլ ինչ է, քան Ռուսաստանին ցեղաջրից հանելու փորձ, քանի որ ազերների հանցագործությունը տեղի ունի ցել ռուսների ներկայությամբ եւ չմիջամտելու պայմաններում։ Հենց այդ պատճառով է Ռուսաստանի Դաշնության թուրքական ԱԳՆ-ն շոնակում ուրախացնել իր կայուն շիզոֆրենիայով։ Փոքրիկ ակնարկ հատուկ ուշ հասկացողների համար։ Ամբողջ աշխարհն օնլայն ռեժիմով տեսել է 2020 եւ 2023 թվականների ազերական վայրագությունները։ Բոլորն էլ տեսել են, թե ինչպես են երեխաները մեքենաներով դուրս բերում իրենց ընտանիքները։ Մաշաների եւ Լավրովների մոտ ասես հավկորություն է իշխում։ Էլ ինչ ապացույցներ են անժարժեշտ Զախարովաներին։ Նրանք անգամ սեփական պատմության վրա թքածուն են, որովհետեւ չտեսնելու են տվել, թե ինչպես ազերները Արցախում ոչնչացրին հայրենական մեծ պատերազմի հերոսների հուշարձանները եւ երկրի երեսից ջնջեցին խորթային միության մարշալների հարազատները։ Այնպիսի տպավորություն է, որ Զախարովան ապրում է սեփական իրականության մեջ, ավելին Ալիևի հետ միևնույն պալատում։ Այսպիսի հարց Մադամ Զախարովային. Արդյոք որևէ ապացույցներ չկան այն մասին, որ 2020 թվականին ռուս օտաչուների ուղղաթիռը խփվել է Ալիևի շնագայների կողմից։ Սպասել որևէ ադեկվատ պատասխանի անիմաստ է, որովհետև ազերներին արդարացնելու հաստատ մի տարբերակ կգտնեն Կրեմլում։ Եվ որպես հետ գրություն, որքան էլ որ հակահայ հայտարություններ որոշան Ռուսաստանի Դաշնության տարբեր տրամաչափի չինովնիկները, ու եթե Հայաստանը արևմտյան դիքորոշում ունի, ոչինչ չի փոխվի։ Ավելին, Հայաստանում հասկանում են նաև մեր այսպես կոչված ռազմավարական դաշնակցի հեռուն գնացող պլանները։ Վրաստանում կրկին քաղաքական կյանք է վերադառնում Բիդինա Իվանիշվիլին, ով ակնհայտ կրեմլամերձ օլիգարխ է։ Հայաստանում հանկարծահաս գլուխ են բարձրացնում ազգայնական կասկածելի նարատիվներով խմբեր։ Զախարովան անմիջապես պահանջում է Հայաստանում արմատախիլ անել նասիզմի դրսևորումները։ Օռնոշիզոիդ մի ռուս բլոգեր իր զազրելի քայլերով դրդում է հայերին քաչալացնել իրեն, ներկլցնելով գլխին։ Մեկ ուրիշը կրկին Ռուսաստանի Դաշնությունից փորձում է մեզ լարել հնդիկների դեմ, թե սինագոգա այրելու փորձերն էլ վրադիր։ Մի խոսքով, Հայաստանում կարող են կրկնվել Աֆղանստանի 1979 թվականի դեկտեմբերի 29-ի դեպքերը։ Անդրանիկ Ավետիսյան, Գագիկ Մկրտչյան, Իրական Լուրեր։